Բարի օր, այսօր սկսում ենք մեր վլոգը, այսօր մեր բակի հողի մշակման վլոգն է։ Ծառը սեց կարլեն։ Հիմա պետք է փոքրի հոտերը ու ցամվի տարբեր տեսակի լույսեր։ Են կոմինա։ Այս բոլորը կաղին ջրել ենք, բայց հողը դեռ չոր է։ Հողը շատ պինդա, կարծես թե այսօր ամբողջը չի անի, մի հատված մենակ հանում կցանի ու վերջ։ Ձյաց Կարլեն, ուր ես, կստեղ պարկել են իրանց պիսոների հետ, տեսեք, երևի վաղը կամ մյուսօրը պիսոներին կլողացնենք, շատ չի կարելի իրաց լողացնել։ Արդեն հավանը ցանելա, Կարլեն պապը արդեն ցանելա համեմը ու այս կոմը համեմա ցանել, այս կոմը չեմ իմանում ինչոց, այստեղ թողելա վարդերի համար, հիմա պետք է ջրվի ամբողջը լավ, որ վաղը գա լրիվ բորի արդեն, սա որտեղ շատ շատ բաներ, չորեր։ Ձյաց Կարլեն եկավ, շարունակում եմ ցիտրոն ատերել մեզ ու ուրիշ պամիդորներ։ Ձյաց Կարլեն, բայց ցիտրոնը որտեղ ես ցանելու, սե հաջան բան որ գնդական գնի հետ էլ չենք կարող, ունենց պետք անես, որ չունկնի, մենակ դիմացուտի խաղաց վերջ, այստեղ էլ արդեն ցանեց Ձյաց Կարլենը, այսօր գնաց բաղը վերջնական կգա ամբողջը կավարտի, այս կողմը բաղը կլուբնիկա է բերելու ու էլ ինչ պատահի, էլ ինչ տեսնենք, հիմա ասեցի ունանում է բակը, շարունակվում է գի մշակումը, ճիշտ է մի քիչ ուշ շարունակում կապված եղանակի հետ, այսօր փորվեց այսքանը ու դրվելա կլուբնիկա, հիմա մի քիչ հովը ընկնի, արդեն Ձյաց Կարլենը այնքան էլ կանի, որովհետև դե շատ շոգ է, հնարավոր չի շոգին ինչ որ բան անել, տեսեք մեզ մոտ կլուբնիկա է աճելու, այստեղ վարունգ է փաստորեն ժողովուրդ, տես կլուբնիկա էս վարունգ է, այստեղ էլ համեմ եմ էլի ցանել, ինքը ցանել եմ էլի, ես ցանել ա կոչում, դեցի վարդը աճելու, ես լցրել եմ ու ես հույս չունեմ, Ձյաց Կարլեն էս համեմ որ ես լցրել եմ կբռնի, թե պետք է անպայման հողի տակ խցկեմ, ցիզացել է երկու շաբաթ, որոշ բարեր ենք ավելացրել բակում, հիմա ցույց տամ։ Իհարկե բասին արդեն տեսել եք, այստեղ լույս է քաշել այդ ձազան անձայրի համար, ավելացրել ենք այսպես ինձ պալատկա, որ տակը սեղանատուր ենք դնելու, այս խոտերը պետք է հնձվի նորից, այստեղ ցանել եմ կեղտ, այստեղ ցանել եմ եմիշ, չգիտեմ կաճի թե չէ, այս ինձ երկայությամբ եմիշա ցանացի, հույսում եմ, որ այս խոտերի մեջ կհասկանամ, իսկ այնտեղ ծմելու կոցանած այս ինձ երկարությամբ, այստեղ ծանած այդ միտա ու նաև դուրս է եկել վարունգը, տեսեք, այս է վարունգները, դուրս է եկել, սա եկել սիրուն մարոլիկները աճել, այստեղ համեմն է աճել է խառը, տեսեք ես երևի շունն ասենց արել, կամ հիմա կխաղեմ ու կտանեմ խաղը, կգնեմ, ունենք լոլիկ, դոպեն հապոցան սկսկանց, ունենք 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 տենց ընկնում են ամենտարիլ, այդպես ալինում, մի հատ երկու հատ հազիվա պահում, իսկ դեղծը մնացել է ընդհամենը մեկը, ես էլ շատ հիվանդ եմ, ես էլ մեր միակ դեղծը։ Այս քանը մի հատ էլ վիդյո կանեմ, հետո արդեն մինչև աշուն, որ լրիվ դուրս եկած լինեն, շնորհակալ եմ, որ մինչև վերջ նայեցիք, եթե նմանատիպ վիդեոներ սիրում եք, տակը գրեք։